Սամվել Բաբայանը ինչ, ինքը պնդում է, ես իսկ ես պնդում եմ, որ այո, ինքը հենց այդ կանացի շորերով անցել։ Հիաստում ձեզ, որ Արմեն Աշոտյանի այդ կալանավայրից գրված հոդվածները շատ ավելի շատ մարդ է կարդում, քան Նիկոլ Փաշինյանի հրապարակած հոդվածները իա Facebook-յան էջում, քանի որ նա էլ ոչ մեկին չի հետաքրքրում։ Օրեղբոր որդու մակարդակից բարձացել ենք, որ կինը ամուսնուն է նշանակում պատգամավորի օգնական, որպեսզի ամուսինը ուշադրություն փողոցում չսպասի իր տիկնոջը, դա աբսուրդի ժանրա։ Կառավարության նիստում այսօր քննարկում են, թե 60,000 դրամ արժողությամբ, չգիտեմ, գինին նվեր ստացած Պաշտոնյան ինչ պետք է անի, պետք է խմի, թե պետք է հանձնի պետական գույքի կառավարման կոմիտեին։ Ցանկացած հակա Նիկոլական նախաձեռնությանը աջակցել, մասնակցել ամբողջ ուժով։